Allah'a padjumemez. Aysor ke janva antaskum herdehneri anakankal ujginanalus vochinchatsele Turkiayi milas yev akchakhaya avannere. Inchpes haytni dartsav Slim News-in, Turkiayim kes janva antaskum herdehneri ujgin skselen bernakvel Mughla nahangum. Turk leragrokh Selahat Inchelik-e anakankal haytnevel e taratskum yev nakaranel herdehneri skselu voghch antatski sarsapeli patkernere. Te inchpes e krak-e parzapes kul talis milas-e yev akchakhan-e. Minch Turkiayi bazmativ shorjannerum bernakvel անտարային հրդեհների դեմ պայքարը շարունակվում է արդեն 11-րդ օրը, հայտնվում են նոր հրդեհի օջախներ, ինչն արդեն թուրք քաղաքացիների մոտ տպավորություն է թողել, որ չարիքը երբեք էլ չի լքի նրանց։ Սելահատին չելիքը տեսանյութը ներկայացրել է արագացված ռեժիմով, որտեղ երևում է ամբողջ ընթացքը, սկզբից մինչև վերջ։ Այն պահին, երբ ընդհատվում է տեսանյութը, պարզապես արդեն անհնար էր նկարանել, քանի որ կրակը մի քանի րոպեից հասնում էր մեզ, քամու պատճառով այն անգամ արագ է գալիս, որ ճանապարհին ոչնչացնելով ամեն ինչ, որ ոչ մի փրկարարական տեխնիկա եւ ուժ չի հասցրել գտնվել աղետի վայրում։ Մեզ եւ ամբողջ թաղամասում գտնվող քաղաքացիներին տարանեցին։ Սահավոր էր։ Մի քանի րոպե հետո կրակը կուլ տվեց մեր գտնված վայրը։ Ալլահը պատժում է մեզ, ասում է Չելիքը։ Ինչպես արդեն հայտնել էր Slim News-ը, թուրք օգտատերերը երկու մոլեգնող եւ ավելի մեծ թափառնող հրդեհների ֆոնին պահանջում են Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանի հրաժարականը։ Այսօր հայտնի է դարձել, որ Թվիտերի թուրքական տիրույթում սկսվել է տարածվել Թայյիպ Էրդողան Իստիֆայդ #-ը, որը թուրքերենից թարգմանաբար նշանակում է հրաժարական տուր Թայյիպ Էրդողան։